Ռուսական կողմի հետ քննարկվում է երկաթուղու կառավարումն այլ երկրի փոխանցելու հարցը։ Վարչապետ։ Ռուսաստանն Ադրբեջանի տարածքով Հայաստան է ուղարկել դիզելային վառելիք և պարարտանյութ։ Իրանն ու Իսրայելը փոխադարձ հարվածներ են հասցրել։ Իրանում զոհերի թիվը գերազանցում է 1000-ը։ Միացյալ Նահանգները դառնորեն կզղջա իր ստեղծած նախադեպի համար։ Արաղչի։ Նախիջևանի տարածքում իրանական անօդաչու թռչող սարք է ընկել։ ԶԼՄ։ Իրանը պետք է բացատրություն տա Ադրբեջանին և ներողություն խնդրի։ Ալիև։ Իրանի դեսպանը կանչվել է Ադրբեջանի արտգործնախարարություն։ Իրանի հարձակումը Նախիջևանի վրա անպատասխան չի մնա։ Ադրբեջանի պաշտպանության նախարարություն։ Իրանը հերքել է Թուրքիայի ուղղությամբ հրթիռի արձակումը։ Հակամարտության առաջին երկու օրերին շուրջ 100 հազար մարդ հեռացել է Իրանից։ ՄԱԿ։ Զելենսկին Մերձավոր Արևելքի երկրներին օգնություն է առաջարկել ԱԹՍ-ների դեմ պայքարի հարցում։